լրատվամիջոցներ, լրագրողներ, գործընկերներ, բարեկամներ, այսօրվա ասուլիսի առիթը իհարկե Տիկին Կայա Կալլասի այցն էր Երևան եւ սա մի նոր քայլ էր Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների առաջընթացում, սակայն մենք այստեղ կապված ունենք շատ որոշակի նկատառումներ, այն իմաստով, որ Հայաստանը տնային աշխատանքում հստակեցումների կարիք ունի։ Ինչ հետ կապված մեր կուսակցությունը հայտարարություն է ընդունել, մոտավորապես 1.5 էջանոց, դա մենք կուղարկենք բոլոր լրատվամիջոցներին, իսկ տպագիր օրինակներն էլ կբաժանենք ձեզ, ուղղակի չընթերցենք հիմա, իսկ թե մանրամասները ինչ ենք մենք պատկերացնում, ինչ անելիքներ ունի Հայաստանը ներսում, իսկ դրանք շատ են, դրա մասին պարոն Բաբաջանյանն ավելի մանրամասնի, ուզում եմ նաև ձեր ուշադրությունը հրավիրել, որ այս այցը տեղի է ունենում Ռուսաստանի կողմից աննախադեպ ճնշումների պայմաններում Հայաստանի նկատմամբ եւ այս հանգամանքը մենք չենք կարող հաշվի չառնել, նկատի ունենալով Ռուսաստանի աննորմալ եւ անիմաստ ներկայությունը Հայաստանում եւ առանց դրա այդ հարցի լուծման հնարավոր չէ առաջընթացի մասին խոսել եւ այս կիսաքայլերը ուղղակի նոր հիբրիդային հարձակումների թիրախի են վերածվում եւ հենց այսօր էլ նույն Ռուսաստանի արտգործնախարարն էլի միջամտել է մեր ներքին գործերին, ինչ հետ կապված արտաքին գործերի նախարարը հենց դա այդպես էլ կոչեց, բայց այս ժամանակն է, որ բացի կոչերից նաեւ արդեն շատ կոնկրետ քայլեր լինեն այս ուղղությամբ, որ Ռուսաստանը մեկընդմիշտ մեկ կողմանի տոմսով այստեղից ուղղակի դուրս գա։ Համեցեք պարոն Բաբաջանյան մանրամասն։ Այսօրվա այս հրատապ ասուլիսը մի կարևոր նկատառում է դիտարկել առայն, որ մենք փաստորեն ընդամենը վերջերս ենք ընդունել Եվրամիության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքը, դրանից հետո պետք է գործուն քայլեր ձեռնարկվեին Հայաստանի Եվրոպական միության անդամակցության ուղղությամբ, Հայաստանի կառավարության ղեկավարը հայտարարեց, որ դրանից հետո պետք է Եվրամիության պաշտոնյաների հետ հստակ ռազմավարություն եւ ճանապարհային քարտեզ գործողությունների մշակվի։ Մենք ակնկալում էինք, որ կառավարության կազմից առնվազն մի քանի պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներ կնշանակվեն որպես բանակցության հայկական կողմ եւ մենք անհապաղ կսկսենք ասոցիացման գործընթացի շուրջ բանակցություններ եւ DCFTA-ի ուրեմն այդ կիսատ թողնված 2013 թվականին կիսատ թողնված գործընթացը կամբողջացնենք։ Հասկանում ենք, որ ուրեմն այս բանակցությունները կնշանակեին նաև Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության գործընթացի դադարեցում, ինչի վերաբերյալ նախորդ շաբաթ եւս զգուշացումներ եղան Հայաստանից, որ Հայաստանը չի կարող միաժամանակ երկու կառույցներում լինել, ինչի հետ չենք կարող չհամաձայնել, եւ Հայաստանն էլ այս ուղղությամբ որևէ առարկայական քայլեր չի կատարում եւ սա մեզ շատ անհանգստացնում է, որովհետեւ 60,000 քաղաքացիների ստորագրությամբ նաեւ մեր կուսակցության կողմից գործադրված ջանքերի արդյունքում մենք տեսել ենք մեր հանրության իրական տրամադրությունները, սպասելիքները, ակնկալիքները եւ իշխանությունները ըստ էության այդ օրենքի ընդունմամբ համարում են, որ իրենք վերջացրել են այդ գործընթացը եւ որևէ քայլ չունեն անելու, սրա հետ մենք չենք կարող հաշտ լինել, մենք պահանջում ենք գործնական քայլեր, մենք պահանջում ենք հստակ քաղաքականություն եւ ճանապարհային քարտեզ, որտեղից պիտի Հայաստանը սկսի, ինչ քայլեր պիտի ձեռնարկվեն Հայաստանի Եվրոպական միության անդամակցության երկար, բայց շատ կարևոր գործընթացը անհապաղ մեկնարկելու համար։ Ոնց եք պատկերացնում, որն է լինելու առաջին քայլը, գործուն քայլերը ներկայացնել։ Ես կարծում եմ, որ առաջին եւ հիմնարար քայլը դրա մասին ազգային ժողովում նույնիսկ արտաքին հարաբերությունների եվրոպական ինտեգրացիայի հանձնաժողովի ղեկավարն է ասել,
որ իր տրամաբանությամբ առաջին քայլը պիտի լինի ասոցիացման Եվրոպական միության հետ ասոցիացման գործընթացի ամբողջացումը։ Հայաստանը պիտի բացվի եվրոպական շուկայի համար։ Հայաստանի համար հասանելի պիտի լինի եվրոպական շուկան, եւ սա պիտի լրջորեն այս ուղղությամբ աշխատանք տարվի, մեր տնտեսվարողների հետ պիտի կառավարությունը աշխատի, համապատասխան ուրեմն ուղեցույցներ, սուբսիդիաներ պիտի տրվեն, որպեսզի մենք սկսենք ստանդարտների բարձրացման ուղղությամբ աշխատանքներ եւ կախված չմնանք ռուսական շուկայի եւ ռուսական քմահաճույքներին, որոնք ամեն անգամ ամռանը, ձմռանը մեզ համար կենսականորեն կարևոր ուրեմն հատվածներում տարվա, ուրեմն փակեն լարսը եւ որոշեն քաղաքական ճնշման գործիք օգտագործել մեր տնտեսվարողների, գյուղացիների, արտադրողների փչացող ապրանքները, ուրեմն դրանք ներսում, երկրի ներսում ուրեմն դժգոհություն առաջացնելու, ներսում ցնցումներ առաջացնելու նպատակ հետապնդելով։ Սա ուղղակի անթույլատրելի է, մենք պիտի այս ուղղությամբ հստակ աշխատանքներ կատարենք, հստակ պիտի լինի նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, Թուրքիայի հետ սահմանի բացումը մեզ համար կենսական կարևորություն ունի, այս ուղղությամբ եւս Եվրամիության պաշտոնյաների, Եվրամիության ազդեցիկ քաղաքական գործիքները պիտի գործադրվեն Թուրքիայի ուղղությամբ, որպեսզի այդ սահմանը մենք կարողանանք բացել եւ Եվրամիության հետ մերձեցումը եւ ի վերջո անդամակցությունը կարողանանք կյանքի կոչել հենց այդ սահմանով։ Հայաստանի արևմտյան սահմանն է Եվրամիության հետ Հայաստանին կապող այդ հիմնական ուրեմն ուղղությունը։ Պարոն Բաբաջանյան, ինչն է պատճառը, որ Հայաստանը որոշակի հապաղում է, Ռուսաստանից եկող վախերն են, հիմա այսօր արտաքին գործերի նախարարը հստակ, այսպես ազդակ ուղարկեց, որ սա մեր ներքին գործն է եւ լավ կլինի Լավրովը չխառնվի մեր ներքին գործին։ Հնարավոր է այսպես մեկնարկը տրված է այսօր։ Գիտեք, ոչ մի բանի մեկնարկն էլ տրված չի, մենք հստակ քաղաքական հայտարարություն ենք ուզում Հայաստանի կողմից, որ Հայաստանը օրենքի ոգուն համապատասխան սկսում է գործնական քայլեր Եվրոպական միության անդամակցության ուղղությամբ եւ Եվրոպական միության համապատասխան գերատեսչությունների հետ մեկնարկում է բանակցություններ Հայաստանի Եվրոպական միության անդամակցության ուրեմն անդամակցությունը վերջնականացնելու, ամբողջացնելու համար։ Դրա համար պետք է ուղղակի հստակ կառավարությունը պիտի հստակ քաղաքական կամք դրսևորի, հայտարարի, որ սա այլևս հստակ որոշում է Հայաստանի կողմից, Հայաստանի արտաքին քաղաքական կողմնորոշումը Եվրոպական միության անդամակցության վերջնական ամրագրումն է, Հայաստանը պիտի հստակ իր տեղը աշխարհում եւ իր գործընկերներին, տարածաշրջանի եւ ոչ միայն տարածաշրջանի գործընկերներին հստակ ազդարարի, որ Հայաստանը ունի այսպիսի նպատակ եւ ովքեր ուզում են Հայաստանի հետ գործ ունենալ, պիտի իմանան, որ Հայաստանը տեսանելի ապագայում իր տեղը տեսնում է Եվրոպական միությունում։ Մենք այսօր խարխափում ենք, մենք ըստ էության սառեցրել ենք մեր ուրեմն անդամակցությունը հապկում, անընդհատ ունենք շատ ծանր եւ ոչ առողջ հարաբերություններ Եվրասիական տնտեսական միության հետ, մեզ անընդհատ սպառնում են, մեզ անընդհատ այսպես հոխորտում են Հայաստանի վրա, սա չի կարող շարունակվել։ Մենք բոլորս հստակ հասկանում ենք, որ Հայաստանի տեղը այն միջավայրում է, այն երկրների շարքում է, ովքեր ճանաչում են Հայաստանի ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը եւ տարածքային ամբողջականությունը եւ մենք նրանց հետ պիտի ռազմավարական դաշնակցային հարաբերություններ հաստատենք, խորացնենք այդ ընտանիքի հետ մեր հարաբերությունները ավելի ու ավելի ամրապնդելու համար մեր ինքնիշխանությունը եւ ուրեմն տարածքային ամբողջականությունը եւ ամեն ինչ որ բխում է այս երկու հիմնարար սկզբունքներից։ Հայաստանը ըստ էության այս պահին տնային գրքույկի խնդիր է լուծում։ Հայաստանը հասցե չունի, Հայաստանը խարխափում է տարբեր ուրեմն ռեգիոնալիստական, ուրեմն այսպես գլոբալ եւ լոկալ տարածքներում առանց հստակություն մտցնելու թե որտեղ է տեսնում իր ապագան։ Մեր պահանջն է, որ Հայաստանը հստակ ամրագրի իր ցանկությունը, քաղաքական կամք դրսևորի, որ մեր տեղը Եվրոպական միության կազմում է, ինչը բխում է այն օրենքից, որը պարտադրել են Հայաստանի իշխանություններին ընդունել 60,000 քաղաքացիներ օրենքով սահմանված կարգով
մի բան, որ ապրիլին վերջնական իր տեսքը ստացավ Եվրոպական միության անդամակցության գործընթացի վերաբերյալ, մենք մեր մյուս գործընկերների, քաղաքական ուժերի հետ, Հանրապետություն կուսակցության, Եվրոպական կուսակցության հետ հավաքել ենք այդ համապատասխան ստորագրությունները, այո, քաղաքացիական հանրության տարբեր ներկայացուցիչների, տասնյակների հասնող կազմակերպությունների հետ եւ մենք պահանջում ենք, որպեսզի գործնական քայլեր այս ուղղությամբ ձեռնարկվեն։ Ժամկետներ կան, որովհետև իշխանությունն էլ ժամկետներ չի նշում այդ նույն ճանապարհային քարտեզը կյանքի կոչելու համար։ Ճիշտն ասած, ես կարծում եմ, որ իշխանությունները պիտի այդ կամքը հանդես բերեին օրենքի ստորագրումից, Վահագն Խաչատուրյանի կողմից ստորագրումից անմիջապես հետո մենք պիտի տեսնեինք, որ քայլեր են ձեռնարկվել այդ ուղղությամբ, առնվազն տարածքային ենթակառուցվածքների, արդարադատության, ներքին գործերի, նախարարությունների ուրեմն համապատասխան պատասխանատուների եւ եվրոպացի համապատասխան ուրեմն պաշտոնյաների հետ պիտի սկսեին գործընթացներ, որտեղ մենք տեսնում ենք, որ էներգետիկ ենթակառուցվածքների ուղղությամբ կարող է շատ լուրջ ֆորս մաժորային, կոլապսային գործընթացներ տեղի ունենան առաջիկայում ուրեմն հեցի ազգայնացման ուրեմն գործընթացն է մեկնարկելու, վաղը ազգային ժողովում քննարկվելու են այս հարցերը, մենք շատ պիտի ուզեինք, որպեսզի այս ազգայնացման գործընթացը համապատասխան մասնագիտական ուրեմն եւ անհրաժեշտ ուրեմն աջակցությունը մենք ունենայինք Եվրամիությունից եւ Եվրամիության համապատասխան մասնագիտական աջակցությամբ մենք կարողանայինք այս գործընթացներին ուրեմն համապատասխան անհրաժեշտ պաշտպանական ուրեմն բնույթ հաղորդել։ Մենք հասկանում ենք, որ հեծը այսօր գտնվելով Ռուսաստանի ուղիղ, այսպես նշանառության տակ, Գազպրոմը եւ գազատրանսպորտային բաշխիչ ցանցը եւս կարող են հայտնվել այդպիսի հարձակումների տակ եւ Հայաստանը պարտավոր է ուղղակի քայլեր ձեռնարկել եւ ազդակ հղել Եվրամիությանը, որ մենք ունենք այսպիսի ցանկություն։ Մենք ուզում ենք ազգայնացնել ուրեմն հեծը եւ էներգիայի բաշխիչ ցանցը եւ գազի բաշխիչ ցանցը եւ դրանով ցույց տանք, թե որքան ինքնիշխան ենք եւ թե որքան ինքնիշխանության ուրեմն ձգտումներ եւ ամբիցիաներ ունենք։ Նույնը վերաբերում է նաեւ այլ ենթակառուցվածքի Հարավկովկասյան երկաթուղուն, եթե մենք շարունակում ենք ռուսներին վերապահել այդ երկաթուղին, մենք ոչ խաղաղության խաչմերուկ ենք ունենալու, ոչ էլ խաղաղություն ենք ունենալու։ Եվ եթե իրապես մենք ձգտում ենք ներքաղաքական խաղաղության եւ ներքաղաքական համերաշխության, ռուսները դա թույլ չեն տալու, քանի դեռ մենք այս քայլը չենք արել, քանի դեռ մենք Եվրամիությանը հստակ մեր ցանկության մասին չենք ազդարարել։ Այս հարձակումները շարունակվելու են, այս անգամ հնարավոր է եղել է հեղաշրջումը ձախողել, թույլ չտալ, որ այն կյանքի կոչվի, վաղը վստահ եղեք, որ նորանոր փորձեր են լինելու եւ նորանոր օջախներ են ի հայտ գալու, որոնք ցանկանալու են Հայաստանում մինչեւ 2026 թվականի ընտրությունները առնվազն Հայաստանի ներքաղաքական կյանքը ցնցումների ենթարկել։ Նախորդին սակայն տեսանք նաև Փաշինյան Էմանուել Մակրոն հեռախոսազրույց, որը փաստորեն աջակցություն էր հայտնում Հայաստանի այս ժողովրդավարության ճանապարհը, նաև այն process-ները, որոնք տեղի են ունենում, ըստ էության Եվրոպան բաց է, դռները բաց են։ Դե մենք տեսանք նաև, որ այսօր Կալասը հստակ ցույց տվեց ամբողջ Եվրոպական միության ուրեմն աջակցությունը Հայաստանում ժողովրդավարության գործընթացներին եւ վերջին հարձակումները պետության նկատմամբ ըստ էության գնահատվեցին որպես հարձակում ժողովրդավարության նկատմամբ։ Էլ ինչ պիտի անեն եվրոպացի պաշտոնյաները, Եվրոպական միությունը, Ֆրանսիան, որի հետ մենք պահանջում ենք ռազմավարական դաշնակցային հարաբերությունների հաստատում, որ Հայաստանը գործնականացնի իր ուրեմն հարաբերությունները եւ ռազմավարական դաշնակցային հարաբերությունների տեսք տա, իրավական տեսք տա հարաբերություններին Եվրոպական միության անդամ առանձին երկրների եւ մասնավորապես Ֆրանսիայի հետ եւ մենք տեսանք նաեւ, որ Լավրովի այսօրվա հայտարարությունը հապկում, որտեղ մենք մեր անդամակցությունն ենք սառեցրել, հապկը արդեն որոշել է մեր երկրի ներքին իրավական գործընթացներին խառնվել, ըստ էության ոչ մի կերպ չանդրադառնալ ահաբեկչության այն մեղադրանքներին եւ ապացույցներին, որոնք այս պահին մեր բոլորի արժեվ են
դրա մասին չխոսել, բայց անհանգստանալ եկեղեցու ուղղությամբ այսպես կոչված հարձակումներին, մի բան, որ ընդհանրապես իրականության հետ կապ չունի, բայց զարմանալի է եւ ցինիկ, որ մի երկիր, ով ամենաշատ հարվածներն է հասցրել մեր եկեղեցուն, այդ երկրի արտգործնախարարը որոշել է մեր եկեղեցու պաշտպանությամբ հանդես գալ, սա եւս ես կարծում եմ, որ մեր իշխանությունների կծկտուր կիսատ պրատ քաղաքականության արդյունքն է, որ միջև վերջ նաեւ հապկի հետ հարաբերությունները չենք անմիջապես կտրել, ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունները չենք կտրել եւ դրանք այդ կառույցների Ռուսաստանի հետ հարաբերությունների նոր շրջանակ վերաֆորմատավորված շրջանակ չենք հաստատել եւ նրանք էլ իրենց իրավունք են վերապահում ուրեմն ներքաշվել մեր ներքին հարցերին, ներքաղաքական հարցերին, որքան որ նրանց մենք թույլ ենք տվել, ըստ էության նրանք ահռելի հետախուզական ուրեմն ցանց ունեն այստեղ եւ դրանց գործակիցներն են համապատասխանեն շրջանակները, ովքեր վերջին օրերին, վերջին շաբաթներին ներգրավված էին ներքաղաքական ցնցումների այն վերջին շրջափուլում, որի ականատեսն բոլորս, եւ սա թույլ չտալու միակ ձևը հստակ Հայաստանի արտաքին քաղաքական ուրեմն ուղենիշի վերաբերյալ հայտարարությունն է եւ գործնականացում է այդ ուղղությամբ այն քայլերի, որոնք Հայաստանի Եվրոպական միության անդամակցությունը կդարձնեն անշրջելի։ 26-ին ընթառաջ կարծում եք, որ Ռուսաստանն էլ ավելի է մեծացնելու ճնշումը եւ շատ ավելի գործնական քայլեր են պահանջվում։ Իսկ ինչ է խանգարում դա Ռուսաստանին չանելու։ Մի բան միայն Հայաստանը, քանի դեռ կամքը չի դրսևորել եւ հստակ չի հայտարարել իր Եվրոպական միության անդամակցության հավաքական արևմուտքի հետ իր հարաբերությունները հստակեցնելու եւ իր տնային գրքույկը հստակ ի ցույց դնելու կամ ինչպես Ռուբեն Մերաբյանն է ասում անձնագիրը վերջապես սեղանին դնելու ուրեմն մենք այս վիճակում մշտապես լինելու ենք եւ Ռուսաստանը առիթը բաց չի թողնելու իր հայ լրտեսական դավաճան քաղաքական կամ պսևդո քվազի քաղաքական շրջանակների օգնությամբ Հայաստանի ներքին կյանքը մշտապես ցնցումների տակ պահելու։ Ընդհուպ մինչև տերորիստական մեթոդների գործածման, ինչի ականատեսն ենք մենք ոչ միայն հիմա, այլև նախկինում, սա առաջի դեպքը չի։ Հետևաբար այստեղ Հայաստանը եւս պետք է ընթանա եվրոպական ճանապարհով եւ այս ցանցերի լյուստրացիայի կարիք էլ չկա։ Լյուստրացիան արդեն տեղի է ունեցել եւ այս լյուստրացիայի արդյունքները պետք է ամրագրվի իրավաբանորեն։ Մոլդովայում եվրոպական օրակարգի դեմ հանդես եկող քաղաքական ուժերը եւ կոռումպացված տարրերը նրանք ուղղակի զրկված են Եվրամիություն մուտք գործելու իրավունքից, մեր մոտ գնում են թոր ունենալու։ Հասկանում եք։ Ռումինիան հիմա մեր աչքի առաջ հստակ ցույց է տալիս, թե ինչպես են պետության եւ ժողովրդավարության թշնամիների դեմ պայքարում։ Ֆրանսիան ցույց տվեց, թե դա ինչպես է արվում։ Գերմանիան հստակ ցույց տվեց, ինչպես է դա արվում։ Էլ ինչ պիտի անեն եվրոպացիները, որ մենք հասկանանք, որ դա իրավական գործընթացների հետ համահունչ է եւ դա օրենքի խախտում չէ, որպեսզի մենք իրապես օրենքի համապատասխան գործիքներ եւ պաշտպանիչ շերտ կարողանանք ստեղծել մեր ժողովրդավարությունը անհրաժեշտ ժողովրդավարության համար անհրաժեշտ պաշտպանական միջոցներ, մեխանիզմներ, գործիքներ ստեղծելու համար։ Իսկ Վարդան Օսկանյանն էլ ռուսական քարոզը գերադասում է իրականացնել Հունաստանից, այլ ոչ թե ասենք Մագադանից։ Հասկանում եք։ Այս սա է ողջ ցինիզմը, որը ուղղակի արդյունք է նրա, որ պետությունը սրան նայել է մատների արանքով եւ իներցիայով շարունակում է նայել մատների արանքով, բայց այլևս այս ամենը անհանդուրժելի է, ոչ թե սա քաղաքական նախապատվության կամ ճաշակի հարց է, սա նպատակահարմարություն է, այո, մեր եվրոպական կուրսը անխոչնդոտ անցկացնելու համար։ Որքան կհաջողվի մանևրել Հայաստանի Ոչ շատ երկար։ Ի վերջո մենք նաև հասկանում ենք, որ այս հարցը էականորեն կապված է խաղաղության գործընթացի հետ, խաղաղության պայմանագրի կնքման հետ։ Հայաստանը չի ունենալու խաղաղություն, եթե հստակություն չմտցնի իր արտաքին քաղաքական կուրսի մեջ,
Հայաստանը ի վիճակի կլինի ոտքի կանգնել, Հայաստանի դիմակայունությունը եւ կարողությունները շեշտակիորեն կավելանան, եթե Հայաստանը ավելի հստակեցնի իր կուրսը դեպի Եվրոպական միության ընտանիք, միայն այդ ճանապարհով եւ այդ գործընթացի շնորհիվ մենք կկարողանանք Ադրբեջանին ստիպել գալ ուրեմն համաձայնության, քանի դեռ մենք շարունակում ենք սառեցված, բայց հավատարիմ դաշնակից մնալ Ռուսաստանի հետ, մեզ խաղաղություն չի սպասվում, որովհետև խաղաղությունը եւ ՀԱՊԿ անդամակցությունը, խաղաղությունը եւ ԵԱՏՄ անդամակցությունը, խաղաղությունը եւ Ռուսաստանը անհամատեղելի են, դրանք բացառում են իրար։ Մենք խաղաղություն ենք փնտրում միտեղ, որտեղ մեզ խաղաղություն չի սպասում, քանի դեռ մենք չենք կտրել այն ճյուղը, որը մի բանի համար է Ռուսաստանը պահում, որպեսզի մենք շարունակենք առնահոսել, շարունակենք մեր կյանքերի եւ տարածքների գնով վճարել այն դաշնակցային հարաբերությունների համար, որ շարունակում են մեզ պարտադրել ռուսները եւ նրանց այսպես կոչված դաշնակիցները ՀԱՊԿ-ում եւ ԵԱՏՄ-ում։ Հայտարարությունը